Ամիսներ առաջ պատմել էինք Կապանի հյուսիս-արևելքում գտնվող Բարաբաթում թաղամասի 17-րդ դարի Սուրբ Հռիփսիմե եկեղեցու վերականգնման և ամրակայման աշխատանքների մասին։ Պետության միջոցներով և քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Դավիթ Դանիելյանի նախաձեռնությամբ գործարկված նախագիծն արդեն իրականություն է։ Վերականգնող ճարտարապետը Լևոն Վասիլյանն է, որը հետաքրքիր լուծումներ է տվել։ Հայտնաբերվեցին այդ հին ըստ երևույթին եկեղեցու հիմքերը եւ որոշվեց, որ նախագծում պետքա ներառվի այդ ապակիներով ցուցադրման միջոցը, եւ այդպես էլ արվեց։ Շաղախը կրաշաղախ է եղել, հիմա մենք օգտագործում ենք բարդ շաղախ 7-3 հարաբերությամբ կիր ցեմենտ խառնուրդով, որպեսզի ընդլայնման գործակիցը բերենք հավասարեցնենք մոտավորապես կրի ընդլայնման գործակցին։ Եթե ունենանք բավարար ենթակառուցվածքներ, իհարկե եկեղեցին կարող է լինել նաև զբոսաշրջային կենտրոն։ Եկեղեցու վերանորոգման համար ծախսվել է մոտ 70 միլիոն դրամ գումար, այդ ամբողջը հատկացվել է մեր պահպանության ծառայության միջոցներից, այսինքն դա այն գումարներն են, որ մենք միշտ պարբերաբար նշում ենք, մեր հնավայր թանգարաններ մոտ գործելու դեպքում, երբ որ մարդիկ վճարում են 750 դրամ կամ 1500 դրամ, այդ գումարներից է գեներացված։ Վերականգնված եկեղեցին օծվում է Սյունիքի թեմի առաջնորդի ձեռամբ։ Հավատացյալները այսուհետ կարող են մասնակցել պատարագների, պսակադրության և մկրտության արարողությունների։ Դավիթ Դանիելյանն ուրախ է, որ աջակիցն է մի նախագծի, որն ավելի է ամրապնդում ժողովրդի հավատքը։ Մեջբերում է մասնագետների գնահատականը, որ եթե ևս 2 տարի վերակառուցման աշխատանքներ չկատարվեին, եկեղեցին ամբողջությամբ կփլուզվեր։ Շինարարության ընթացքին հետևելուց տեսնում էի անծանոթ մարդիկ, հարցնում էի ինչպես են իմացել եկեղեցու տեղը, նրանք պատասխանում են, որ համացանցի միջոցով տեսել են, որ վերականգնվող եկեղեցի կա եւ այցելել են, վստահաբար որոշակի ազդեցություն կունենա նաեւ զբոսաշրջության իմաստով եկեղեցու վերակառուցումը, այդ թվում նաեւ հենց գյուղի բնակիչներին գյուղի հետ ավելի շատ կապելու իմաստով։ Եկեղեցին բոլոր մարդկանց համար սրբություն է։ Դա ոչ թե իմ համար, ձեր համար, այլ բոլորի համար։ Մենք առանց եկեղեցի, եթե մնանք առանց եկեղեցի, մենք կկորչենք։ Որ այսպես վերականգնել են, դա շատ մեծ աշխատանք է, շնորհակալություն նրանց, ովքեր օժանդակել են մեր եկեղեցու կառուցմանը։ Մեր ժողովուրդը, մեր գյուղի ժողովուրդն էլ միահամուռ մասնակցել են նրա կառուցմանը։ Ապրեք, շատ ապրեք։ Տարածքից հայտնաբերված արծաթեթի թեղն ու այլ գտածոներ այս պահին ուսումնասիրում են մասնագետները նոր բացահայտումներ խոստանալով։ Յուրա Վահանյան, լուրեր։